Բարի երեկո, առաջինալիքի եթերում Հայլուրի հիմնական թողարկումն է օրվա թեմաների մասին նախամարոտ։ Սպասումներ Կազանից Սարգսյան Մեդվեդևալի եվանակցությունների հերթական ռաունդից առաջ աննախադեպ ակտիվացել են քննարկումները միջազգային մակարդակով։ Միացյալ Նահանգները վճռականորեն պատրաստ է օժանդակել Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորմանը։ Դեսպան Մարի Յովանովիչը իր հրաժեշտի ուղերձում ասել է, որ տխուր է հեռանալ այս գեղեցիկ երկրից այս պատմական պահին։ Մահացել է դոկտոր Մահը, Ջեք Գևորգյանը ևթանազիայի կնքահայրն էր, որ կյանքի օրոք օգնել է հանդերձյալ աշխարհ տեղափոխվել 130 հիվանդին։ Մսի կրպակների գործունեության կասեցումը օրենքի շրջանակում էր, մսագործները խախտել էին սանիտարահիգիենիկ պայմանները։ 6000 տոննա աղբ տիեզերքում վտանգված է տիեզերագիտությունը, Հայացք տիեզերքին բյուրականի աստղադիտարանից։ 21 տարի անց Հայաստան է վերադարձել գողացված Այվազովսկին, Մոսկվայից հատուկ չվերթով Երևան է բերվել փոթորիկ ժայռոտափերին կտավը և հանգրվանել ազգային պատկերասրահում։ Վճռական խաղից առաջ հայ ֆուտբոլիստները արդեն մարզումներ են անցկացրել Պետրովսկի ստադիոնում, վերջին նորությունները Ռուսաստանի հյուսիսային մայրաքաղաքից։ Սպասումներ Կազանյան հանդիպումից Սոչիից հետո նախագահ Մեդվեդևի մասնակցությամբ Սարգսյան Ալիև այս տարվա երկրորդ հանդիպումից ակնկալիքները մեծ են։ Հիմնարար սկզբունքների շուրջ համաձայնության հասնելու մասին Ռուսաստանի, Միացյալ Նահանգների և Ֆրանսիայի առաջնորդների վերջին կոչ հայտարարությունը աշխուժացրել է բանակցային մթնոլորտը։ Աննախադեպ ակտիվացել են քննարկումները միջազգային մակարդակով, կդառնա Կազանա հակամարտության հանգուցալուծման նոր սկիզբ։ Արթուր Գրիգորյանի անդրադարձը։ Թերևս առաջին անգամ Արցախյան կարգավորման ամբողջ ընթացքում նախագահական հայտարարված բանակցությունից գրեթե մեկ ամիս առաջ սկսվել են նախադեպը չունեցող քննարկումներ։ Հայկական երկու պետությունների ու Ադրբեջանի հանրությունից բացի Կազանի հանդիպման շուրջ բարձր սպասումներ են ձևավորում միջնորդ պետությունների բարձր ներկայացուցիչներն ու դիվանագիտական կորպուսը։ Ես կիսում եմ նախագահ Օբամայի հույսը, որ Կազանի հանդիպումը կօգնի համաձայնության գալ հիմնարար սկզբունքների հարցում, ապա գործակալությանն ասել է Ադրբեջանում ԱՄՆ դեսպան Մեթյու Բրայզան։ Դովիլյան հայտարարության մեջ նախագահ Օբաման Ռուսաստանի և Ֆրանսիայի նախագահների հետ միասին արդեն հայտարարել է Կազանի հանդիպումից իր սպասման մասին։ Հայտարարության մեջ նրանք հստակ նշել են, որ Ղարաբաղյան հակամարտության խաղաղ կարգավորումը այլընտրանք չունի և Ադրբեջանի ու Հայաստանի նախագահներին կոչ են արել այս ժամանակահատվածն ու Կազանյան հանդիպումը օգտագործել հիմնարար սկզբունքների շուրջ համաձայնության հասնելու համար։ Իհարկե, ինչ էլ ասեն միջնորդները, որոշում կայացնում են կողմերի առաջնորդները։ Հակառակորդը դեռ մեկ շաբաթ առաջ սպառնում էր։ Մեր կողմից բարձրագույն մակարդակով անցած նոյեմբերին եղավ վերջնակետային պատասխան։ Եթե սկսեք, մեր պատասխանը կլինի կործանարար ու վերջինը։ Ադրբեջանի ղեկավարներից միայն այս գործողն է, որ չի տեսել պատերազմ։ Այդ տարիներին նա բիզնեսմեն էր ու համապատասխանաբար տարածքային կորուստ չի ունեցել։ Նրան նոր արկածախնդրությունից անուղղակի զգուշացրել է առաջին նախագահ Այազ Մութալիբովը, որի խոսքերը մեջբերել է ռեգնումը։ Պատերազմում հաղթանակի հասնելու համար կարևոր են ժողովրդի աջակցությունն ու կարծիքը։ Մյուս կողմից պետք է տարվի համապատասխան դիվանագիտական աշխատանք, որպեսզի պատերազմ սկսելու դեպքում միջազգային հանրությունը Ադրբեջանի մենակ չթողնի։ Այս զգուշացումն արել է մի ադրբեջանցի, որի տառապանքը, ինչպես ասում են, փորձ ունի, իսկ նրա հիշատակած դիվանագիտական աշխատանքի ժամանակը անհուսալիորեն կորսված է։ Միայն խաղաղ միջոցներով Կազանից առաջ գրեթե ամեն օր կրկնում են միջնորդները։ Արթուր Գրիգորյան, Հայլուր։ Միացյալ Նահանգների դեսպան Մարի Յովանովիչը ավարտում է իր առաքելությունը մեր երկրում, դիվանագետը իր հրաժեշտի ուղերձում այսօր ասել է, որ տխուր է հեռանալ այս գեղեցիկ երկրից այս պատմական պահին։ Մեկ տարի առաջ նախագահ Օբաման հրավիրեց նախագահ Սարգսյանի մասնակցելու միջուկային անվտանգության հարցերով գագաթնաժողովին Վաշինգտոնում, ցույց տալով, որ Միացյալ Նահանգները Հայաստանին համարում է լավ գործընկեր զանգվածային ոչնչացման զենքերի տարածումը կանգնեցնելու ճանապարհին։ Անցյալ տարի Հայաստանի Հանրապետության նորը այստեղ էր պետքարտուղար Քլինթոնը, որը 18 տարվա ընթացքում առաջին պետքարտուղարն էր, որ եղավ Երևանում ուղերձում նշել է դեսպանը։ Մարի Յովանովիչը ասել է, որ Միացյալ Նահանգները վճռականորեն պատրաստ է օժանդակել Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորմանը։ Մենք շարունակում ենք օժանդակել հայ-թուրքական հաշտեցմանը թե այստեղ, թե Անկարայում։ Միաժամանակ Միացյալ Նահանգները շարունակելու է աջակցել ժողովրդավարության կայացմանը, որը Ամերիկայի հիմնադիր սկզբունքն է և հիմնարար գործոն է Հայաստանի քաղաքական և տնտեսական զարգացման համար։ Մենք աշխատում ենք կառավարության և տեղական գործընկերների հետ օգնելու Հայաստանում ժողովրդավարության կայացմանը, օրենքի գերիշխանության արդյունավետ կառավարման և մարդու իրավունքների նկատմամբ հարգանքի խթանման ճանապարհով։ Առաջիկա ընտրությունները հնարավորություններ են ընձեռում Հայաստանի ժողովրդավարության հանդեպ վստահությունը լայնորեն վերականգնելու համար, ասել է Մարի Յովանովիչը։ Եթե Մարի Յովանովիչի հետ բացառիկ հարցազրույց եմ ունեցել իմ գործընկեր Արտակ Ալեքսանյանը, տեսանյութը առաջարկում եմ դիտել կիրակնորյա Հայլուրի ընթացքում։
Վարչապետի Գրանց Սարգսյանի որոշմամբ Արման Խաչատրյանը նշանակվել է ազգային մրցունակության խորհրդի ծրագրի ղեկավարիչ հիմնադրամի տնօրեն։ Արման Խաչատրյանը այժմ զբաղեցնում է Հայ Փոստի գործադիր տնօրենի պաշտոնը, նա իր նոր պարտականությունների կատարմանը կանցնի հունիսի 15-ից։ Հիշեցնեմ, որ անցյալ շաբաթ ազգային մրցունակության խորհրդի հիմնադրամի տնօրենի պաշտոնից իր դիմումի համաձայն հեռացել էր Բեկոր Փափազյանը։ Ավերիչ ուժի հողմը պատուհասել է Վարդենիսին 3:30-ին ժամը 18-ի սահմանում մոտ 10 րոպե տևողությամբ հողմը զգալի վնաս է պատճառել քաղաքի Չարենցի փողոցի ավելի քան 40 տնտեսությունների։ Հողմը պոկել է առանձնատների եւ շինությունների տանիքների ծածկերը, ջարդել պտղատու ծառեր, փշրել լուսամուտների ապակիներ։ Գեղարքունիքի մարզպետարանում եւ Վարդենիսի քաղաքապետարանում ստեղծված անձնաժողովները բնակիչների ստացել են 43 դիմում ահազանգ, որոնց հետքերով կատարվել է ուսումնասիրություն, պարզվել է, որ հողմը հիմնովին վնասել է 10 առանձնատների տանիքներ, մյուսների մասնակիորեն հողմը պոկել տարել է նաև Բանավան թաղամասի մշակույթի տանկտուրի մի մասը 350 քառակուսի մետր մակերեսով եւ Արտենիսի 4-րդ միջնակարգ դպրոցի մասնաշենքերի տանիքների որոշ հատվածներ, ջարդել ապակիները եւ լուսամուտների փեղկերը։ Նախնական հաշվարկով քաղաքին պատճառվել է մոտ 8.5 միլիոն դրամի վնաս։ Ես վախեցի այդ մոմենտին։ Ջտերն դուսնին, յաշիկները մեջ ներկլեցի արսիս հետ։ Մեկ էլ ուժեղ չամին բռնեց, յաշիկներ մեկ էլ երկուս ընտարան, մնացած չամին տարավ, ջտերով, յաշիկներ։ Չի մացանք էլ, որ կողմ գնաց, ինչ էլ ավ, ուշեղ կա, սաղ, շուշեիք, շիվրներ էլ, ինչ դետ, ինչ ասեմ։ Կինոների մեջ նենք մենք էտի տեսի, այդ ենց բանա, սև կամ էր, մեզ ենց մխի նման, տունն դղրդած, գրիշի տկով, մտավ էստեղով հելավ գնաց։ Ինչպես զարգացնել անաստապահությունը, Սյունիքի գյուղացիներին իրենց խորհուրդներով օգնելու են մեկնել մարզվետարանի գյուղատնտես մասնագետները։ Սեմինարների դաշտային օրերի ընթացքում նրանք առաջարկում են խոպան հողերում մշակովի խոթարկներ աճեցնել։ Թիթեռնա ծաղկավորները ոչ միայն սննդարարկեր են անասունների համար, այլ նաև ոչ բերի հողը արագ և կարևորը առանց մեծ ծախսերի պարարտացնելու միջոց։ Որ գյուղացին չմշակի, գյուղացնով պետք է պահի, պետք է մշակես, պետք է ստեղծես, որ կարանաս ապրես։ Սիսիանի տարածաշրջանի Տոլորտ գյուղի երիտասարդ մենատնտես Մհեր Գասպարյանը իր սեփական 15 հեկտար հողատարածքից 6-ը հատկացրել է թիթեռնածաղկավոր մշակաբույսերին, առվույտի և կորնգանի մշակություն է իրականացնում։ Սա արդյունավետ կերային բազա է իր 28 գլուխ խոշոր և 15 գլուխ մանր եղջերավոր անասունների համար։ Սպիտակուցներով և վիտամիններով հարուստ կերի միջոցով անասունների թե կաթնատվությունն է բարձրանում, թե մսատվությունը։ Սիսիանում լայն թափով կերարտադրությամբ զբաղվում էին խորհրդային տարիներին, հիշում է երկարամյա գյուղատնտես Թելման Ղևոնդյանը։ Հետո այդ նույն հողատարածքները վերածվեցին Խոպանի։ Անգերակոտ գյուղում այս տարի կատարվել է ընդամենը 6 հեկտար ենթացանք։ Ցավալի է, որ ես երբ այդ տնտեսությունում աշխատել եմ գլխավոր գյուղատնտես, տարեկան կատարել եմ մինչև 160-ից 170 հեկտար կորունգանի ենթացանք։ Ֆերմերները ֆինանսական հնարավորություն չունեն, որպեսզի ներդրում կատարեն, իսկ ներդրումներն էլ մինչև գալիս են, արդեն ուշանում էին։ Տոլորս գյուղում շատերն արդեն համոզվել են, մշակովի խոթարքի արդյունավետությունը մի քանի անգամ ավելի բարձր է բնականից։ Մշակովի խոթարքներն այստեղ հասնում են 200 հեկտարի։ Որոշել են նաև սերմարտադրությամբ զբաղվել, ինչը կնպաստի ցանքատարածությունների ավելացմանը։ 3 տարին 1, 4 տարին 1 փորձես սերմ ձեռք բերես, առնես, դրա օգտվորն է գյուղաց։ 1 հեկտար ցանքսի կորնգանի սերմ ձեռք բերելու համար գյուղացին ծախսում է մոտ 90,000 դրամ։ 1 կիլոգրամ սերմը շուկայում 400 դրամ արժի։ Ձեռք բերելը թանկ, վաճառքը ձեռնտու։ Լրացուցիչ ինքը ստանում է հեկտարից մինչև 8-ից 12 ցենտներ կորունգանի սերմացու, 600-700 կիլոն վաճարի, 240,000 արդյունք է ստանում։ Թիթեռնածաղկավորների մշակությունը նաև արդյունավետ ցանքաշրջանառություն իրականացնելու ձևերից մեկն է։ Հողը որակապես բարելավվում է, նպաստավոր դառնում հացահատիկի մշակության համար։ Խոտը այդ հողում թողելու է 3 տար մարդմաս մի 182 կիլոգրամ ազոտ, կենսաբանական։ Հիմա մանավանդ, որ ֆերմերները դաշտը գոմախ չեն լսում, օրգանական պարարտանյութը չեն լսում, սա միակ փրկությունն է։ Գյուղատնտեսության աջակցության Սյունիքի մարզային կենտրոնի մասնագետները վերջին 3 տարվա ընթացքում ակցիա Սովի դեմ հիմնադրամի ֆինանսավորմամբ 25 գյուղական համայնքներում կազմակերպած սեմինար հանդիպումների և դաշտային օրերի միջոցով գյուղացիներին փորձել են համոզել, որ անասնապահության զարգացման և աղքատության կրճատման լավագույն ճանապարհներից մեկը կերարտադրությունն է։ Հողագործներից շատերը խորհուրդն ընդունել, սակայն չեն կարողանում իրագործել միջոցներ չունենալու պատճառով։ Աննա Ավետիսյան, Արտակ Աղաբեկյան, Հայլուր։
Գումիշուկայի տարածքում 20-ից ավելի մսի կրպակների գործունեության 7-օրյա կասեցումը տեղի ունեցել առևտրի և սպասարկման օրենքի շրջանակներում, մսագործները խախտել են սանիտարահիգիենիկ մի շարք պայմաններ։ Այսօր լրագրողների հետ հանդիպմանը հավաստիացրել է գյուղատնտեսության նախարարության սննդամթերքի անվտանգության ծառայության պետը։ Գրիգոր Գրիգորյանը հավելել է, որ պանրի շուկայում կրկնակի ստուգումների արդյունքում ծառայության մասնագետները դարձյալ խախտումներ են հայտնաբերել, սակայն ոչ այն մասշտաբների, որ տնտեսվարողների գործունեությունը կասեցնեն։ Ուսումնասիրության արդյունքները տրամադրվել են կառավարությանը, որն էլ առաջիկայում ըստ Գրիգորյանի կհրապարակի արդյունքները։ Նա նաև հայտնել է, որ ծառայության մասնագետները ստուգումներ են իրականացնելու նաև դպրոցներում և մանկապարտեզներում, պարզապես հիմա ստուգման ոլորտների առաջնահերթությունները դասակարգվում են ըստ ռիսկայնության աստիճանի։ Ինչ վերաբերում է արդեն գործունեությունը կասեցված ՄՍ-ի կրպակներին, ապա նրանք հունիսի 7-ից կարող են վերսկսել գործունեությունը սանիտարահիգիենի կանոնների ապահովման պայմանով։ Մենք ստուգել ենք միսը և հայտնաբերել ենք բավականին լուրջ խախտումներ, այսինքն աղիքային ցուպիկի միկրոբներ ենք հայտնաբերել մսում, մեզոֆիլ աերոբներ, ֆակուլտատիվ անաերոբներ և այլն, այսինքն մարդու առողջության համար միանշանակ վտանգավոր միկրոբներ են դրանք։ Սննդամթերքի անվտանգության ծառայության պետը այսօր վերահաստատել է, որ Եվրոպային համակած բանջարեղենային վարակը մեզ մոտ բացառելու համար արգելված է Իսպանիայի ցանկացած տեսակի բանջարեղենի և հետապղտղի ներգրումը Հայաստան։ Թարմ բանջարեղենի ներմուծումը ընդհանրապես Եվրամիության երկրներից արգելել է Ռուսաստանը, ինչ առաջացրել է Եվրոպայի դժգոհությունը։ Եվրահանձնաժողովը բողոք է ներկայացրել Մոսկվային և պահանջել է անհապաղ վերացնել Եվրամիությունից բանջարեղենի ներմուծման արգելքը։ Ռուսաստանը Եվրամիությունից գնում էր 600 միլիոն եվրոյի բանջարեղեն։ Եվրահանձնաժողովը ընդգծել է, որ այդ քայլը անհիմն է, քանի որ աղիքային վարակը գրանցվել է միայն Գերմանիայի հյուսիսում, վերջին տվյալով աղիքային այս վարակից մահացել է 18 մարդ, որից 17-ը Գերմանիայում, իսկ Մադրիդը Բեռլինից պահանջում է պաշտոնապես ներողություն խնդրել և փոխատուցել միլիոնների կորուստը։ Միաժամանակ Հայաստանի գյուղատնտեսության նախարարությունից հայտնել են, որ մեր երկիրը շարունակում է բանջարեղենի և պտղի արտահանումը ռուսաստանյան շուկա և արտահանողները անհանգստության առիթ չպետք է ունենան։ Մահացել է դոկտոր Մահը, ամերիկահայ բժիշկ Ջեք Գևորքյանը համարվում էր էվթանազիայի կնքահայրը։ Նա իր կյանքի օրը կոգնել է 130 հիվանդի տեղափոխվել հանդերձյալ աշխարհ։ Դոկտոր Մահ նրան կոչեցին 12 տարի առաջ, երբ երևապահների ձեռքում հայտնվեց սամբուժելի մի հիվանդի ինքնասպանության տեսագրությունը։ Ջեք Գևորքյանը նույնիսկ բանտարկվել էր, նրա կյանքը դարձել էր լրատվամիջոցների, գրողների և կինոռեժիսորների հետաքրքրության առարկան։ Մատից դուրս գալուց հետո էլ մինչև կյանքի վերջը ցեղասպանությունից փրկվածների որդին պայքարում էր մահվան իրավունքի օրինականացման օգտին։ 83 տարեկան հասակում Միչիգան նահանգի Դեյթրոյթ քաղաքի Ուիլյամ Բոմոնթ հիվանդանոցում մահացել է դոկտոր Մահ մականանով աշխարհի հայտնի հայազգի բժիշկ Ջեք Գևորքյանը։ Բժիշկները հայտնում են, որ Գևորքյանի մահվան պատճառը թոքային անոթների տրոմբոզն էր, սակայն նա տարապում էր նաև երիկամների անբավարարությունից։ Գևորքյանը հայտնի է որպես էվթանազիայի կնքահայր և ջերմեռան ջատագով, ամբողջ կյանքում պայքարելով դրա օրինականացման համար։ 1990-98 թվականներին Միացյալ Նահանգներում նա օգնել է մահանալ 130 անհույս հիվանդի, սակայն 1999 թվականին բացահայտվեց Գևորքյանի գործելակերպը, այն է օգնել հիվանդին ինքնասպանություն գործել գազով խեղդվելու կամ մահացու ներարկման միջոցով։ Նա ստացավ բժիշկ Մահ մականուն ու դատապարտվեց 8 տարվա ազատազրկման։ Ձերբակալման պատճառ դարձավ Գևորքյանի հաճախորդներից մեկի ինքնասպանության տեսագրությունը։ Բանտից դուրս գալուց հետո Ջեք Գևորքյանը հայտարարեց, թե ցանկանում է քաղաքականությամբ զբաղվել ու հասնել էվտանազիայի օրինականացմանը։ Որպես ազատ թեկնածու 2008 թվականին նա մասնակցեց կոնգրեսի ընտրություններին և հավաքեց ընտրողների ձայների 3%-ը։ Բժիշկ Գևորքյանի կերպարը հետաքրքրել է ոչ միայն սկանդալային ամսագրերին և միջազգային լրատվամիջոցներին, այլև կինոաշխարհին։ 2010 թվականին NBO հեռուստաալիքով ցուցադրվեց Գևորքյան 90 րոպեանոց ֆիլմը։ Իսկ ավելի վաղ նրա մասին գեղարվեստական ֆիլմ էր նկարանվել «Դուք չեք ճանաչում Ջեքին» վերնագրով, որտեղ աշխարհահռչակ բժշկին մարմնավորում էր ոչ պակաս նշանավոր ամերիկացի դերասան Ալ Պաչինոն։ Էվտանազիայի գաղափարը պաշտպանող և դրա օրինականացման համար պայքարող բժշկի պատմությունը ցնցել էր հոլիվուդյան գերաստղին։ Դերասանը խոստովանել է, որ իր համար չափազանց դժվար է եղել խաղալ իրական, այլ ոչ հորինված կերպարի դեր։ Նրա Ջեքը ստանում է կինոաշխարհում հեղինակությամբ միայն Օսկարին զիջող Ոսկե գլոբուսի մրցանակը։ Իսկ դոկտոր Մահ Ջեք Գևորքյանը պատմության մեջ մնաց որպես խիստ յուրօրինակ միազնավորություն, որը լինելով ինքնակամ կյանքից հեռանալու կողմնակից, միաժամանակ անհուսալի հիվանդերին խորհուրդ էր տալիս պայքարել մինչև վերջ, քանի դեռ չի հաղթել մեռնելու ցանկությունը։ Մարիամ Խիտարյան, Հայլուր։
Հակասական լուրեր են ստացվում Եմենից, մայրաքաղաքում շարունակվում են դաժան մարտերը ընդդիմության և կառավարական ուժերի միջև։ Նախագահական շենքի վրա կատարված հարձակման ժամանակ ըստ ընդդիմության տվյալների զոհվել է նախագահ Ալի Աբդուլլա Սալեհը, վիրավորվել են խորհրդարանի խոսնակը և բարձրաստիճան մի քանի պաշտոնյաներ։ Իշխանությունները սակայն հերքել են նախագահի մահվան լուրը։ Պետական հեռուստատեսությունը հայտնել է, որ Սալեհը ողջ առողջ է և շուտով ելույթ կունենա հեռուստատեսությամբ։ Հաղագայի դատարանում այսօր տեղի ունեցել Բոսնիայի սերբ գեներալ Ռատկո Մլադիչի առաջին դատը, նա հրաժարվել է պատասխանել հարցին, թե արդյոք Սերեբրենիցայում իրականացրել է մահմեդականների զանգվածային սպանություններ։ Մլադիչը հայտարարել է, թե պաշտպանել է իր երկիրը և ժողովրդին, և այդ հրեշավոր մեղադրանքներին կպատասխանի գործին ծանոթանալուց հետո միայն։ Դրա համար դատարանը նրան 30 օր ժամանակ է տվել։ Նախկին Հարասլավիայի գործով զբաղվող միջազգային դատարանում միջև հիմա լսվել է 6 դատ կոսովցի ալբանացիների, 7 բոսնիացի ալբանացիների, 33 խորվատների և 92-ը սերբերի նկատմամբ։ Դիտորդները նկատել են, որ դատավճիռները բոսնիացի մահմեդականների նկատմամբ անհամեմատ ավելի մեղմ են խորվատների և հատկապես սերբերի համեմատ։ Ամենաերկար պատժաչափը ստացել են սերբերը, հետևաբար Մլադիչի կողմնակիցները համոզված են, որ դատը արդարացի չի լինի։ 6000 տոննա աղբ տիեզերքում, ինչը սպառնալիք է տիեզերագիտության զարգացման համար։ Ընդամենը 10-20 տարուց տիեզերք նոր արբանյակներ ուղարկելը գրեթե անհնար կլինի։ Տիեզերական աղբի հետազոտման գործին են լծված աշխարհի առաջատար աստղագիտական կենտրոնները։ Այս համաշխարհային ծրագրին իր մեծ ներուժով կմասնակցի նաև բյուրականի աստղադիտարանը։ Տիեզերական աղբի ուսումնասիրման հայ-ռուսական համատեղ նախագծի շրջանակում կարդիականացվեն մեր երկու հսկա աստղադիտակները և Հայաստան կբերվեն 3 նորերը։ Իսկ սեպտեմբերին արդեն բյուրականում կգործարկվի տիեզերական աղբի ուսումնասիրման ավտոմատացված կայանը։ Երկիր մոլորակ նախտոտելուց բացի այսօր արդեն մարդկությունն ինտենսիվորեն սկսել է նաև երկրամերձ ուղեցրի աղտոտման գործընթացը։ Սրանք խոսքեր չեն, այլ ապացուցված իրողություն։ Համենայն դեպս բյուրականի աստղադիտարանի տնորեն Հայկ Հարությունյանը նշում է, որ տիեզերական աղբը մոտ ապագայում մարդկության համար դառնալու է իսկական պատուհաս։ Տարբեր գնահատականներ կան 2020-2030-ական թվականներին մեղմ ասած խիստ դժվար է դառնալու, իսկ որոշ հետազոտողներ ասում են ընդհանրապես անհնար է դառնալու նոր արբանյակներ արձակելը։ Նոր արբանյակների խանգարելու են հին արբանյակները, որոնք դուրս են եկել շահագործումից, տիեզերք արձակվող տարբեր տիեզերանավերի մնացորդներն ու նաև տիեզերակայանի աղբը։ Դրա մի մասը ոչնչացվում է, մի մասն էլ ընկնում երկրի վրա, սակայն 1500-ից մինչև 40,000 կիլոմետր բարձրության վրա պտտվում է 6,000 տոննայից ավելի աղբ։ Այդ աղբը ոչնչացնելու, դրանց դիրքը ճշգրիտ որոշելու համար բազմաթիվ պետություններ մշակում են տարբեր ծրագրեր։ Բյուրականն էլ առաջիկայում պատրաստում է միանալ ռուսական նմանատիպ մի ծրագրի, կկնքվի համաձայնագիր տիեզերական աղբի հետազոտման և բյուրականի աստղադիտարանի դիտողական սարքերի արդիականացման վերաբերյալ։ Իրենց տեխնիկայի տրամադրումը այդքան հետաքրքիր չէ մեզ, որովհետև դա իրենց համար աշխատանք է։ Մեզ այստեղ հետաքրքրում է երկու բան. մեր դիտակների վերազինումը, արդիականացումը և մեր գիտաշխատողների վարձատրությունը։ Բյուրականը չի վաճառվել ու չի վաճառվի, ինչպես թուրիմացաբար ենթադրել են ոմանք պայմանագրի ստորագրումից հետո, ասում է Հայկ Հարությունյանը։ Ազգային հարստությունը չի վաճառվում, ընդհակառակը աստղադիտարանն օգտագործում է բոլոր հնարավոր միջոցները, լինեն դրանք բյուջետային թե միջազգային կառույցների հետ մշակված ծրագրերով նախատեսված միջոցներ, որ արդիականացնի իր նյութատեխնիկական բազան։ Տիեզերական աղբը դիտարկելու համար Հայաստան ներկրվելու են դիտակներ։ Հայկ Հարությունյանը կարևորում է դիտակների վերազինումը և գիտաշխատողների վարձատրությունը։ Տիեզերական դիտարկման օբյեկտ կդառնա աղբը։ Գտնում են շարժվող օբյեկտները և կատարում է ուղեցրի հաշվարկումը։ Նաև չափերն են հաշվարկում, իսկ դրանից հետո ինչ է արվելու դրա հետ, դա ուրիշ խնդիր է։ Ռուսական կողմի հետ համաձայնագիրը նախատեսում է մոտ 2 միլիոն եվրոյի չափով ֆինանսական ներդրում։ Հայկական կողմն ակնկալում է, որ դիտակները Հայաստան կբերվեն օգոստոս-սեպտեմբերին, իսկ 2012-ից էլ նախատեսում է արդեն բյուրականի դիտակների արդիականացումը։ Հայկ Հովանեսյան, Հակոբ Թումանյան, Հայլուր։ 1918-ի աշխարհաքաղաքական թեժ պայքարում, երբ Թուրքիան փորձում էր ամեն գնով զավթել հայկական բոլոր տարածքները, ոտքի կանգնեց նաև Ջավախքի հայությունը։ Նրանց պայքարը պատմության մեջ հայտնի է Սաթխայի ճակատամարտով։ Հերոսամարտը վճռորոշ էր ոչ միայն այսօրվա Հայաստանի, այլև Վրաստանի համար։ Կովկասյան երեք պետությունների խաչմերուկում բնակվող հայության այս հատվածի ձևավորած ճակատները ձախողեցին հեմալականների ծրագիրը։ Որպես մայիսյան հերոսամարտերի սկիզբ, հերթական անգամ սաթխացիները նշել են հերոսամարտի օրը։ Թե հասկանանք, հես կմնամ պարտական, վրաց աշխարի մեզն այրեր այսօրվան,
Թիվլիս կհասներ Այրունարբո Օսմանցին, թե չլիներ Կդրիջ հերոս Սաթխացին։ 500 տղամարդով թուրքական կանոնավոր բանակի դեմ, այսպիսին է եղել 1918 թվականի Սաթխայի հերոսամարտում ուժերի հարաբերակցությունը։ Պայքարի գաղափարը մեկն է եղել կասեցնել թուրքերի մուտքը հարավային Կովկաս, Սարդարապատի, Բաշաբարանի ու նաև Ջավախքի հերոսամարտերից էր կախված Հայաստանի ու Ջավախքի, նաև Վրաստանի ապագան։ Ձեր հայրերի ու պապերի քաջարի դիմադրությունը այն աստիճան վնասում էր հակառակորդին, որ թուրքերը հարկադրաբար այստեղ էին տեղափոխում կանոնավոր բանակի առանձին ջոկատներ, թուլացնելով իրենց հարձակման ռազմավարական այլ ուղղությունները, ինչը նշանավոր ներդրում հանդիսացավ ամբողջ ճակատով թշնամու հարձակումը կանգնեցնելու գործում։ 1918-ին Ջավախքով դեպի Հայաստան է փորձում ներխուժել Ղարաբեքիր Փաշայի զորքը, որին հիմնականում ջլատել է Ջավախքահայությունը։ Ջավախցիները կարողացել են ոչ միայն կասեցնել թուրքերի մուտքը Թիֆլիս, այլև աջակցություն են ցուցաբերել Բաշապարանում ու Սարդարապատում կռվող հայ եղբայրներին, համախմբելով գյուղերի ողջ ներուժը, դրանցից մեկն էլ Սաթխան էր, որտեղի տղամարդիկ ճակատամարտից առաջ որոշեցին չտեղահանել ծերերին, կանանց ու երեխաներին, կռվել ու պաշտպանվել մինչև արյան վերջին կաթիլը։ Կարող ասա Պաշյանը հրաշալի զորավար է։ Այս հերոսամարտից հետո հավաքեց իր գունդը հեզյալ, Ջավախքի հեզյալ գունդը, Աղցախի և Ախալքալակի, և գնաց Սարդարապատին մասնակցելու, և զարմանալի բան, Արտիկի կողմով էին գնում, և դեմաց հանդիպեցին թուրքական առաջապահ ջոկատին, կանոնավոր բանակին, և կարող Ղասաբ-Պաշյանը չնահանջեց, մտավ ճակատամարտի մեջ և լուր ուղարկեց դրոյին, Երևան, որ ես մտնում եմ ճակատամարտի մեջ, թուրքերը հասել են ապարան, ես մտնում եմ ճակատամարտի մեջ, օգնության հասեք, և հայկական բանակը հասավ օգնության, և այնտեղ դեղ ունեցավ, այո, ապարանի նշանավոր Բաշ-ապարանի ճակատամարտը, որի հրահրիչը առաջի ճակատամարտի մեջ մտնողը եղան Ջավախքի եզելասորը։ Յուրաքանչյուր տարի Սաթխացիները մեջ շուկով են նշում հերոսամարտի օրը, այն նշանավորելով որպես Մայիսյան հաղթանակների սկիզբ։ Պատմության դասը միակն է, հայոց միասնական ոգին անպարտելի է, ասում է Ջավախքի պատմության գիտակ Արտուշ Սանոսյանը։ Թուրքական բանակի թիկունքին մենք էինք, ու դրա համար էլ թուրքական բանակը չկարողացավ ամբողջ ուժով հարվածել Սարդարապատում։ Դիտի, միշտ համախմբված է, երբ ընտանիքը համախմբված է, եղբայրներով, հայր, մայր, քույր, բոլորով միասին են, գերտաստանով, ընդեկում հզոր են, այդպես և ժողովուրդը, գյուղը։ Իսկ տոնակատարության վերջում հրավառություն ի պատիվ Մայիսյան հաղթանակների, հրավաց հոլքերը լուսավորում են լեռների այն հատվածները, որտեղ 1918-ին դիրքավորվել ու աննահանջ կռվել են հերոս ճավախցիները։ Վահե Կոստանդյան, Հարություն Վարդանյան, Հայլուր։ Փոքր Մհեր կրթահամալիրը 10 տարեկան է Հայաստանի անկախության 20-ամյակին ընդառաջ կրթահամալիրի տոնակամիջոցառումները մեկնարկել են։ Այսօր կրթօջախի հայկազունները Ծիծեռնակաբերդում հարգանքի տուրք են մատուցել անկախության պայքարի առաջամարտիկ ազգային հերոս Մովսես Գորգիսյանի և մեծ եղեռնի Զոհերի հիշատակին։ Իսկ հանրապետության հրապարակում նրանց ողջունել է վարչապետ Իգրան Սարգսյանը։ Կրթահամալիրը վարչապետին շնորել է հայկազունական կոչում։ Հայկազունները երթը շարունակել են դեպի հաղթանակի զբոսայգի հանդիպել մեծ հայրենականի վետերաններին։ Փոքր Մհերում Հայաստանի մարզերից և Արցախից սովորում է 180 հայկազուն։ Կրթահամալիրը ոչ միայն զինվորներ, այլև պետության համար պիտանի քաղաքացիներ է դաստիարակում։ Ոչ տեսավորում ասենք իր մտածելակերպը, հետագա ասենք ինքը կյանքում ոնց կդասավորվի և այլն, շատ մեծ ազդեցություն է թողնում, էլի ասենք մեծամասնությունը տեսավորողների հետագայում պիտանի մարդիկ կդառնան հայրենիքի համար։ 8-ամյա Արևիկի հունիս մեկյան տոնը հոբելենական էր, խոսքը Արևիկ հանդեսի մասին է, լույս է տեսել ամսագրի 50-րդ համարը։ Սևով սպիտակի վրա, բայց բազմագույն ու երբներան Արևիկը վիրահայ մանուկների ամենասիրած ամսագիրն է, որը օգնում է նրանց հավատարի մնալ մեր ազգային գաղափարներին։ Ես սիրում եմ Արևիկը և տխրում շատ, ինչու գույներ չունի նաև մեր հանդեսը, ախր ով է տեսել երազարանց գույնի, Արևիկիս գույներ կուզեմ։
Մանկական հանդեսի երիտասարդ ընթերցողներն իրենց կարծիքները հենց ամսաթերթում զետեղելու հնարավորություն ունեն։ Արևիկի Էջերը գունավոր տեսնելու ջավախահայ փոքրիկ ընթերցողի ցանկությունն էլ հոբելանական 50-րդ համարում կարծիքներին ու ցանկություններին հատկացված էջում էր։ Արևիկը վիրահայ երեխաների համար դարձավ այն լույսի շողը, որը հնարավորություն տվեց իրենց հետաքրքրող թեմաներով հայատար էջեր ընթերցել, իրենց ստեղծագործությունները տպագրել, ինքնադրսևորվել և վերջապես ինքնահաստատվել որպես Հայաստանից դուրս ծնված ու ապրող, բայց Հայաստան աշխարի մի մասնիկ։ Թերևս սա էր պատճառը, որ մեր երկրի Սփյուռքի նախարարությունը որոշեց ամսաթերթի հիմնադրումից թեկուզ 8 տարի անց իր աջակցությունը ցուցաբերել այդ բարի գործին։ Աշխատանք, որը հիմնադիրներն անում են երեխաներին ուրախ տեսնելու, նրանց հայ պահելու և երեխաների բոլոր տաղանդները բացահայտելու ու խրախուսելու համար։ Ինչքան տաղանդավոր երեխաներ կան, որոնց նկարները մեր ցանկությունն է, որ ոչ թե միայն լինեն թերթերում և իրենք ուրախանան այդ թերթերում տեսնելով, այլ իրենց նկատեն, իրենց տաղանդը գնահատեն և կարող է հենց այս տաղանդավոր երեխաները այս նկարներով, իրենց ոտանավորներով ավելի առաջ գնան։ Մենք կհամարենք, որ մենք արել ենք շատ մեծ գործ։ Հանդեսում զետեղվող տաղանդավոր երեխաների նկարները կամ ստեղծագործությունները հաճախ հենց իրենց սերնդակիցներն են ընտրում, որպիսի խտրականություն չլինի։ Շատ անգամ ցուցահանդեսները ավելի են մեզ օգնում ընտրելու երեխաների նկարները և իրենք հենց երեխաները գնահատում են տարբեր աշխատանքներ։ Արևիկ ամսաթերթը հիմնադրվել է Արևիկ հիմնադրամի ստեղծումից ուղիղ 1 տարի անց։ Բացի այն, որ երեխաների ուժերով և երեխաների համար բազմաբնույթ միջոցառումներ էին կազմակերպվում, հիմնադրամն օգնում էր սոցիալապես անապահով և վատառողջ երեխաներին, հիմնադրամի կազմը որոշեց նաև ամսաթերթ հիմնել։ Եվ այսօր Արևիկը հիմնադրամի ամենանշանակալի արդյունքը կարելի է համարել։ 20 էջերն իրենց մեջ պարունակում են հոգեբանություն, մշակույթ, կրոն, դիցաբանություն, դպրոցական կյանք, դաստիարակչական էջ, մանկական հանրագիտարան։ Եվ այս ամենը ամփոփ խմբավորում, խմբագրում ու ձևավորողին է հանձնում Տիկին Էմման, որն առանց երկար մտածելու բնակարանը վերածել է Արևիկի խմբագրատան։ Տիկին Էմմայի ձեռքին արդեն ամսաթերթի 50-րդ համարն է։ Ոչ թե սա Արևիկի վերջին համարը, համար 50-ը հոբելյանականը, և այս թերթը առանձնապես աչքի է ընկնում այն իմաստով, որ զետեղել ենք Արևիկի ընթերցողների բանաստեղծությունները նվիրված ամսաթերթին, թե ինչ նշանակություն են այդ բանաստեղծությունները, այդ Արևիկ ամսաթերթը երեխաների կյանքում։ Աննան ամսաթերթի միակ փոքրիկ աշխատակցուհին է, նրա պատասխանատվության տակ է մանուկներին հետաքրքրող լուրերի էջը։ Ի դեպ, Աննան ծնվել է երեխաների պաշտպանության միջազգային օրը, ինչպես Արևիկի առաջին համարը։ Հոբելանական 50-րդ Արևիկը կրկին համընկավ երեխաների պաշտպանության միջազգային օրվան։ Մի խոսքով, ամեն ինչ միայն և հանուն երեխաների։ Ռուզաննա Վարդերեսյան, Էդգար Դավթյան, Հայլուր, Թբիլիսի։ Ժամերի առաջ Մոսկվայից հատուկ չվերթով Հայաստանը վերադարձել Այվազովսկու փոթորիկ ժայռոտափերի ընկտավը։ Հիշեցնեմ, այն ԱՕՔՍ-ի շենքից գողացվել էր 21 տարի առաջ և հայտնաբերվել միայն այս տարի պատահաբար գելոս աճուրդատան վաճառվող արժեքների շարքում։ Գողացված կտարը բնականաբար արագ հանվել է աճուրդից և սկսվել են բանակցությունները Հայաստանի մշակույթի նախարարի և արվեստաբան Շահեն Խաչատրյանի մասնակցությամբ։ Այսօր արդեն փոթորիկ ժայռոտափերի ընկլող գործոցը իր մշտական հանգրվանն է գտել ազգային պատկերասրահում, այստեղ էր նաև Ռուսաստանի մշակութային ժառանգության պահպանման դաշնային ծառայության ղեկավարը։ Վիկտոր Պետրակովը ասել է, որ առաջին անգամն է, երբ իրենք այլ երկիր են գնում ոչ թե որևէ արժեք Ռուսաստան տանելու, այլ վերադարձնելու նպատակով։ Իսկ Այվազովսկու կտավի սեփականատերը Մոսկվաբնակ Հովհաննես Օհանյանը ասել է, որ նկարը գնել էր շատ հայտնի մարդուց և ոչ մի կասկած, որ այն կարող էր գողացված լինել։ Հավանաբար Աստված էր որոշել, որ Հայաստանից գողացված նկարը տարիներ հետո հենց հայ մարդ պետք է գներ և դարձյալ վերադարձներ հայերին, ասել է Օհանյանը։ Մշակույթի նախարար Հասմիկ Պողոսյանը կտավի վերադարձը համարում է աննախադեպ։ Ի դեպ, այս օրերին լոնդոնյան աճուրդում է հանվել Սարյանի 83 տարի կորած համարվող կտավներից մեկը։ Նախնական 500,000 դոլար գնահատված գործը պետությունը գնել չի կարող։ Սարյանի թանգարանի տնօրենը մեկնել է Լոնդոն բանակցելու։ Հիմա Ռուզան Սարյանը թռնում է Լոնդոն, որպեսի ուրեմն փորձի այնտեղ հասկանա, թե ինչ հնարավորություններ կա, որպեսի որևէ մեկի միջոցով այդ կտավը վերադարձվի Հայաստան, եթե հնարավորություն լինի, բայց այդտեղ որևէ զարգացումներ կանխատեսել, ես կարծում եմ, որ հնարավոր չի։ Հոբելյանը նշում, արվեստագիտության դոկտոր, պրոֆեսոր, գիտությունների ազգային ակադեմիայի թղթակից անդամ
Հենրիկ Հովանիսյանը։ Օրը որքան էլ տոնական, սակայն պարտադիր աշխատանքային է նրա համար, բոլորը գիտեն իր աշխատանքին վերաբերվում է բծախնդրորեն, բառին անգամ տարին մեծ խորհուրդ եւ նշանակություն տալով, եւ նույնքան պահանջկոտ է դիմացինից։ Հենրիկ Հովանիսյանի մասին գիտնականներն ու արվեստագետները բազմից են նշել, նա նույնքան տաղանդավոր է հայագիտության, լեզվաբանության ոլորտերում, բոլորին հայտնի է նրա հեռուստատեսային շարքը լեզվի խնդիրների շուրջ, սակայն հայտնի մտավորականի գիտական հետաքրքրությունների կենտրոնում թատրոնն է։ Օրն առանձնահատուկ է նրա ընտանիքի մտերիմների ուսանողների համար, բայց ոչ իր։ Արվեստագիտության դոկտոր Հենրիկ Հովանիսյանը ծննդյան 75-ամյակին էլ իր լուռ ու խորհրդավոր աշխատասենյակը գերադասում է ակտիվ միջավայրից։ Նույնիսկ երբ տարեդարձ է, օրը կորած է, եթե առնվազն կես էջ թղթին չհանձնի։ Հայ թատրոնի պատմությունը հին դրամայից մինչև միջնադարյան բեմ ու ամբողջ 19-րդ դարը դերասանի արվեստի բնույթը այն գիտական թեմաներն են, որ տասնամյակներ շարունակ Հենրիկ Հովանիսյանի ուսումնասիրության առանցքում են։ Ես դանդաղ եմ գրում, ես գրում եմ դժվար, դանդաղ, շատ եմ ջնջում, շատ եմ պատրում, և եթե մարդիկ ասում են, թե ես գրել գիտեմ, գրել երբեք չգիտենք, գրելը սովորում ենք ամեն օր։ Ամենանոր գիրքը վերնագրված հնագույն դրաման Հայաստանում հասունացել է 40 տարվա ընթացքում, հենց սա էլ հոբելյարը համարում է իր գիտական գործունեության ամենակարևոր արդյունքը։ Անցյալ տարի հրատարակվեց Հայ թատրոնի պատմություն 19-րդ դար աշխատության նորացված տարբերակը։ Հովանիսյանի կարծիքով իր գրքերից հենց սա է ամենաշատ ընթերցվածը։ Այս բոլոր գրքերի սկիզբը դրվում է նրա հավատարիմ ընկերոջ աշխատասենյակում իր պատվավոր դիրքը զբաղեցրած գրամեքենայի օգնությամբ։ Առանց ստեղների ձայնի գործը առաջ չի գնա, խոստովանում է արվեստագիտության դոկտորը, ու այդպես 1968 թվականից։ 68 թվականից այս կողմ, ուրեմն ես ձեռքով ոչ մի բան չեմ գրել, բացի ստորագրելուց և մեծ տանջանքով դիմում կամ ինքնակենսագրության։ Այժմ ստեղծվում է Հովանիսյանի 13-րդ գիրքը, այն կանվանվի Ստանիսլավսկու Սիստեմը և դերասանի պարադոքսը, ու նոր հարցեր կդնի գրեթե բոլոր դերասաններին կյանք ճանապարհող հանրահայտ սիստեմի առաջ։ Արվեստի բազմաթիվ հարցերը դեռ սպասում են Հովանիսյանի վերլուծությանը, ժամանակն է, որ չի սպասում։ Ես այդ ժամանակի ընթացքը շատ ուժեղ եմ ասկում, ժամանակն ավելի շատ կորցնում ենք կամ գտնում, և ոչ մեկս էլ չի կարողանում անել իր ուզածը, դրսևորվել այնպես, ինչպես ինքը կուզենար, վերջացնել գործերը, ես հետ եմ մտածում, վերջացնել գործերը, գործ կիսատ չթողնել։ Ակադեմիայի թղթակից անդամի աշխատասենյակում նրա փնտրտուքների գրելու բարդ ընթացքի լուր ականատեսներն են հայբեմի հսկաները՝ Պետրոս Ադամյան, Վահրամ Փափազյան, ականավոր փիլիսոփաների գրքերն են, որ օգնության են հասնում անհրաժեշտ պահին։ Մասնագիտական մենակության մեջ եմ ես իսկական առումով, որովհետև այն, ինչով ես եմ զբաղվում, ես եմ ու միայն ես եմ դա ստեղծում, ընթերցողներ կան, իմացողներ կան, հասկացողներ կան, շատ չեն, և ես դա բնական եմ համարում։ Իսկ ոչ մասնագիտական, այլ անձնական կյանքում գիտության վաստակավոր գործ չին թույլ չեն տալիս միայնակ զգալ տիկին Սվետլանան, նաև զավակներն ու թորնիկները։ Նրանց, ովքեր կյանքում չեն ճանաչում Հովանիսյանին, տիկին Սվետլանան հորդորում է, արտաքին խստությանը խապվել պետք չէ։ Նա ավելի դրսում խստաշուն չէ երևում, քան իրականում կա։ Իր 75-րդ տարեդարձին հոբելյարը խոստովանում է, էականը հոգեբանական տարիքն է, որը չի գերազանցում 30-ը։ Հենրիկ Հովանիսյանն իր բազմաթիվ գիտական գաղափարները կյանքի է կոչում հենց այդ երիտասարդական ավյունով, սիրելի գրամեքենայի ստեղների ձայնի ներքո։ Զարուհի Արզումանյան, Տիգրան Բաբայան, Հայլուր։ Հայաստանի նոր անուններ նախագիծը, որ մեր երկրում հիմնվել է դեռևս 1988-ին, այս անգամ Հանրապետության առաջին տիկին Ռիտա Սարգսյանի բարձր հովանու ներքո կազմակերպել էր պատանին երաժշտ կատարողների առաջին միջազգային փառատոնը։ 4-օր շարունակ 7-18 տարեկան 30-ից ավելի պատանի և երիտասարդ կատարողները 6 երկրից Հայաստանում ներկայացրել են մոտ 8 տասնյակ երաժշտական ստեղծագործություններ։ Փառատոնի հանդիսավոր փակմանն այսօր ներկայացել նաև տիկին Ռիտա Սարգսյանը, հանդիսատեսում կնդրել է Բեթհովենի, Վերդիի, Արամ Խաչատրյանի ստեղծագործությունները պատանի երաժիշտների կատարմամբ։ Փառատոնի ավարտին բոլոր մասնակիցները ստացել են նվերներ և բուրընցափահարություններ իրենց գերազանց և անկրկնելի կատարումների համար։ Thank you.
խիստ անհրաժեշտ է, որ մտած սերունդը կարողանա հաղորդակից լինել, ճանապարհ հարթել։ Սա հիմա Հայաստանում է առաջի անգամ, վաղը մյուս օրը Վրաստանում, հետո Ֆինլանդիայում, այդ մերձեցումը երեխաների դա բարություն է, դա վաղվա օրն է։ Ես անչափ ուրախ և երջանիկ եմ, որ մասնակցեցի այս փառատոնին, առավել ևս, որ այն անցկացվում է իմ պատմական հայրենիքում, կարծում եմ, որ այն հաստատ կդառնա ավանդական։ Իտալական պալացո Զենոբիոյում այս րոպեներին դռներն են բացում հայկական տաղավարը։ Վենետիկի 54-րդ փառատոնին Հայաստանն այս տարի ներկայացնում է 3 սերունդ արվեստի իրենց յուրօրինակ մեկնաբանություններով։ Կազմակերպիչները խոստանում են աննախադեպ հետաքրքիր նախագիծ։ Վենետիկի 54-րդ բիենալեն դարձյալ այստեղ է համախմբել համաշխարհային մշակույթի տարբեր բևեռների բազմազգ ներկայացուցիչներին, ովքեր մինչև նոյեմբեր շարունակվող այս շքահանդեսում կներկայանան իրենց նախագծերով ու ազգային տաղավարներով։ Հայկական տաղավարն այս տարի կրում է ձեռնարկներ, նոր համընդհանրության ենթակաները խորագիրը և չափազանց ակտիվ ներկայություն ու համագործակցություն է ենթադրում եվրոպական տաղավարների հետ։ Հայկական տաղավարը գործում է Մուրադ Ռաֆայելյան վարժարանի տարածքում, հայտնի պալացո Զենոբիոյում։ Հայկական կոնցեպտուալիզմը բիենալեում ներկայացնում են Գրիգոր Խաչատրյանը, Մհեր Ազատյանն ու Աստղիկ Մելքոնյանը, 3 սերնդի արվեստագետներ, ովքեր թեև ստեղծագործում են տարբեր հարթություններում, սակայն միասնական են համընդհանրության իրենց մեկնաբանություններում։ Գրիգոր Խաչատրյանը դեռ 70-ականներին առաջիններից մեկը դիմեց կոնցեպտուալ արվեստին, իր անձը մարմինն ու անունը դնելով պերֆորմանսի, տեքստի ու լուսանկարի առանցքում։ Աստղիկ Մելքոնյանի գործերը հաղթահարում են տարբերակումն աշխատելու և ստեղծագործելու միջև, և արվեստագետը մշակում է ինքնօրինակ մի ձեռնարկ, որն ընդգծում է ստեղծագործական աշխատանքի տնտեսական հիմքերն ու դինամիկան։ Մհեր Ազատյանի ինստալացիաները ծնվում են հավաքված պատկերներից ու տեքստերից։ Հայկական տաղավարում ներկայացված իր նախագիծը Ազատյանն անվերնագիր է կոչել։ Հայկական տաղավարի ընդհանուր հայացակարգը, որ մշակվել է Բիենալեում Հայաստանյան թիմի համակարգողների, մասնակից արվեստագետների միասնական ներուժով, տաղավարի կոմիսար Վիկտոր Մնացականյանին վստահություն է ներշնչում, որ այս տարի Հայաստանը ներկայացել է աննախադեպ հետաքրքիր նախագծով, ինչը շրջադարձային կդառնա հայկական ժամանակակից արվեստի համար։ Նոնե Ալեքսանյան, Հայլուր։ Վաղը մեծ ֆուտբոլի օր է, հաշվաճամեր է մնացել Եվրո 2012-ի ընտրական փուլի Ռուսաստան-Հայաստան հանդիպմանը։ Սանկտ Պետերբուրգի Պետրովսկի ստադիոնում վաղը Երևանի ժամանակով երեկոյան ժամը 20-ին կտրվի այդ հանդիպման մեկնարկը։ Մեր ընտրանին արդեն մրցավայրում է և այսօր մարզում է անցկացրել Պետրովսկի ստադիոնում։ Հիշեցնեմ, որ Հայլուրի հիմնական թողարկումը վաղը ժամը 22-ին է։ Այսքանը Հայլուրի տաղավարում ձեզ համար աշխատում է Շահան Մերժումյանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, կհանդիպենք վաղը։